այս պահին անուժային կառույցները նյարդային գերլարված իրավիճակում, սա ակնհայտ մարդկային հասկանալի։ Հասարակությունը ինքը այդ ամենից վեր լինելով, ինքը կարող էր արդեն ճիշտ փուլով ամբողջ իրադարձությունները տանել։ Բայց ոչ ուշացած։ Այո։ Հաստատ ժառանգությունը միակն էր, որ փաստորեն աջակցեց իր աջակցության մեջ կոչերով հանդես եկան, մյուս կուսակցությունները հաստատ դատապարտող կոչերով հանդես եկան։ Չասեմ աջակցող, այլ մենք պայքարի ճիշտ մեթոդ եղանակ։ Չասեմ աջակցող, այլ ասեմ, որ ավելի շուտ ըմբռնող ինչ է տեղի ունեցել եւ խորքային պատճառը վերանող։ Ամենայն դեպս շատերիս համար դա ընդունելի տարբերակ չէ եւ ես ինքս էլ բազմաթիվ անգամներ ասել եմ, որ ուժային լուծումները ինձ համար ընդունելի չէ։ Ինձ համար ընդունելի է ժողովրդական ճնշման տարբերակը։ Եվ հիմա էլ եմ նորից կրկնում, ժողովուրդը պետք է ակտիվ լինի, հասարակությունը պետք է իր ձայնը բարձրացնի, հասարակությունը պետք է պրոցես ու խորթող դառնա։ Երկու կողմերի քայլերը կարող են սխալ լինել, որտեղ լարված իրավիճակում են գտնվում։ Բայց դեռևս ոչ, դեռևս ոչ։ Ինչպես պետք է ակտիվացնել նրանց կամ ինչ կդրվի։ Եթե ես իմանայի այդ այդ կողպեքի բանալին որտեղ է գտնվում, ես վաղուց այդ կողպեքի բանալին օգտագործած կլինեի։ Հենց նաև մեր ճակերտավոր ապստամբ հայրենակիցները կարծում են, որ սա եւս կարող է այդպիսի process խթանի, որ հասարակությունը ինքը ակտիվանա եւ արդեն ուղղորդող դառնա, բայց ամենայն դեպս ցավոք սրտի այս պահին դեռևս չեմ տեսնում։ Հնարավոր է, որ դեռևս, այսպես ասեմ, խորքային process-ներ են գնում, մտածում են մեր քաղաքացիները, թե ինչ է տեղի ունենում, բայց ինձ համար լավագույն ելք այս տարբերակում կլիներ, եթե երկու սկզբունք առաջնային դրվեր, դա պետությունը այս վիճակից ուժեղացած դուրս գալու սկզբունքն է, եւ երկրորդ՝ պետական շահի գերակայության, ժողովրդի շահի գերակայության սկզբունքն է։ Այս երկուսը կարող է կյանքի կոչել այս երկու սկզբունքը, եթե տեղի ունենան արտահեր նախագահական եւ խորհրդարանական ընտրություններ։ Պարոն Մարտիրոսյան, ձեզ այն պահանջները, որոնք ներկայացնում են Վարուժան Ավետիսյանը, Պավել Մանուկյանը, արդյոք դրանք իրականանալի են, հնարավոր է դա իրագործել։ Օրինակ կարծիք ինչես, որ Սերժ Սարգսյանի հրաժարական պահանջելը դա այս պահին անիրականանալի պահանջ է։ Եթե այստեղ 30-40 000 մարդ հավաքված էլ, ես կասկածում եմ, որ դուք այդ պահանջը կասկածանքի տակ դնեք, որ դա իրականացնել հնարավոր չէ։ Եթե 40 000 մարդ պահանջեր, որ երկուսը տել ձեր քայլերով ըստ էության պատային իրավիճակ եք ստեղծում երկրում, եւ երկուսը դեռ պետք է կողք քաշվեք process-ներից եւ թողեք, որ իսկապես քաղաքական process-ները իրենց ունով զարգանան, որտեղ իշխանությունները արգելապատնեշներ դրեցին, ընդդիմությունը իրենց քայլերով շատ ուղղված ցավոք սրտի թույլատրեցին, ընտրակերտացությամբ հնարավորություն չընձեռեցին, որ քաղաքական գաղափարների աշխատանքի, աշխարհայացքի փոփոխություն տեղի ունենա, կառավարման համակարգը դրանից օգտվեր շահեր եւ ամեն մի, այսպես ասեմ, ոլորտում մոնոպոլիա չլիներ։ Այս ամեն ինչը տեղի չունեցել եւ եթե այդ 40-50 000 մեր քաղաքացիների զանգվածը լիներ, ես համոզված եմ, եւ դա իրականալի կլիներ, եւ իրականալի կլիներ, որ մեր ճակերտավոր ապստամ հայրենակիցները անձնվեն արդարադատության ձեռքը։ Բայց այս պահին ես սա իրական չեմ համարում, որովհետև այս պահին արդարադատության ձեռք անձնվել կոչվում, նշանակում է մնացական Մարտիրոսյանի նախագահությամբ ինչ-որ դատավարության մասնակցել, որը ամեն ինչ է բացի արդարադատությունից։ Իսկ Պարոն Մարտիրոսյան, 40 000 մարդ ակնհայտ է, որ չի հավաքվելու, հաշվի առնելով, որ առաջին այս պահին չկա, այսպես ասեմ։ Հա, չկա եւ նախադրյալը կարծեք թե չկա, հա։ Ես ինչպես եք պատկերացնում ընդվզումը ժողովրդական, Պարոն Մարտիրոսյան։ Ընդվզումը ես հետեւյալ ձև եմ պատկերացնում։ Փառք Աստծո, հասարակության մեջ առության մեջ կան մարդիկ դեռևս Հայաստանում, որոնք հեղինակություն են վայելում։ Ես համոզված եմ, եթե որևէ մեկն էլ չլինի, մեր քաղաքացիները, եթե այդքանով հավաքվեն, նրանցից 20 հոգի յարեց զրուցի, հաստատ իրանցից մեջից գոնե երկու լիդեր կգտնեն։
Փառք Աստծո այդ մտավոր կարողությունները ունեն հայերը եւ ես կարծում եմ հենց այդ շրջանակից այդ անձին առաջ գալով իրենք process առաջ տանեն, որը կպահանջի եւ իշխանություններին համարժեք քայլեր իրականացնել եւ ճակերտավոր մեր ապստամբ հայրենակիցներին ստիպել։ Ավելի այստեղ էական չի։ Որովհետեւ ազատության հրապարակում էլ չեն թողնում։ Նույնիսկ ազատության հրապարակն էլ որևէ տեղ։ Նույնիսկ կարող են Երևան Էշմիածին ճանապարհին հավաքել։ Դա էական չէ։ Պատրաստ եք առաջնորդել այդ խմբին, եթե այդպեսի քաղաքական։ Թե պետք է իրենց միջից։ Եթեով այս դեպքում ես ճիշտ չեմ ասի խոսել, ես կարող եմ ընդհանրապես ասել, ես այն քաղաքացիներից մեկը կլինեմ, ոչ թե միակը, որը այդ process-ին կմասնակցի, որովհետև ես չեմ կարծում, որ Հայաստանը ինչ-որ այդպեսի մտքերով սակավաթիվ է, չէ, շատ շատ լավ կազմակերպիչ, գաղափարական, սկզբունքային քաղաքացիներ, քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ, փորձագետներ մենք դեռ ունենք, բարեբախտաբար։ Բայց եթե շարժվելու ենք այն եղանակով, ինչ միջև հիմա ենք շարժվել, ակնհայտ է խնդիրները միայն խորանալու են։ Դուք հանգուցալուծման մոտավոր պատկերացում ունեք այս պարոն Մարտիրոսյան, ինչպես կարելի է իրավիճակի այս լարվածությունը թույլատրել։ Ես ասացի, որն էր ելքը, ինչպես կարող էր այս վիճակը հանգուցալուծել, բայց դրան ինչպես ասել, ես չունեմ դեռևս ցավոք սրտի ու կարծում եմ այստեղ իսկապես քաղաքացիների ակտիվությունը կարևոր դերակատարում է ունենալու, որտեղ կարող է ես սխալ եմ իմ պատկերացումների մեջ, բոլորովին այլ քայլեր եմ պետք, բայց ինչքան ես նայում եմ, այսպես ասեմ, անկախ կոչեմ էլի այդ շրջանակը, ոչ իշխանամետ, ոչ այսպես ասեմ շատ խիստ ընդդիմադիր, որովհետև իշխանությունների պատճառով, մեղքով մենք տեսնում ենք, որ ծայրահեղ ատելություն նաև կա, իսկ դա շատ ժամանակ խանգարում է իրական լուծումների առաջարկելուն։ Ես այսպես ասեմ, մի փոքր չեզոք այդ հատվածին, որը իշխանական չէ, որը դա ծայրահեղ ճշտամբական վերաբերմունք ունի իշխանությունների նկատմամբ, իրենց ասացնել գրեթե մոտավորապես իմ ասածին համահունչ չէ։ Պարոն Մարտիրոսյան, իսկ փորձել եք դուք ինքներդ, ինչպես օրինակ երեք Նիկոլ Փաշինյանը։ Չէ, այստեղ էլ մոնոպոլիակա։ Ինչ առումով։ Որովհետև Տիկին Փոստանջանը եւ ես երեք փորձեցինք հանդիպել, այսպես ասեմ, սահմանից այն կողմ գտնվողներին եւ ոստիկաններին բնականաբար եւ մեր հայրենակիցներին ճակերտավոր ապստամբ, բայց ուժային կառույցները թույլ չտվեցին։ Ինչ պատճառաբանելով։ Դա արդեն կարծում եմ էական չէ, նպատակահարմար չեն գտել։ Փոստանջանն էլ պատգամավոր Զարի Փոստանջանն էլ այն չեմ կարող այս դեպքում իրենց փոխարեն պատասխանել, ասացին նպատակահարմար չեն գտնում եւ կարծում եմ սա այն դեպքը չի, որ ես կամ Տիկին Փոստանջանը պետք է վիճաբանեն։ Բանակցություն այս պահի դրությամբ ինչ որ նորություն եք առնում բանակցությունների, թե այնտեղ նաեւ գտնվում։ Չէ, ես ինչպես մնացած մեր քաղաքացիները ձեր միջոցով եմ այդ ուրերին տեղեկանում կամ պաշտոնական հայտարարությունների։ Հեռախոսը զանգեր չեք ունենում պարոն Ավետիսյանի կամ Մանուկյանի։ Պարոն Ավետիսյանը իր հեռախոսը չի վերցրել։ Անմիջապես երբ իմացել եմ այսպիսի բան կար, դե երեք մենք դեռ Արցախում էինք, առավոտ կանուխ ազատագրված տարածքը։ Եվս մեկ խնդիր, ազատագրված տարածքները, որը իրենք եւս բարձրացան են։ Մարդիկ են այնտեղ, որոնք իրենց կյանքը ստեղծան երիտասարդությունը, այն ինչ որ թանկ է ցանկացած մարդու համար, նվիրաբերել են հայրենիքին այդ ազատագրված տարածքների համար։ Եվ հիմա այսօր լսում են, որ ազատագրված տարածքները պետք է վերադարձվեն։ Եվ ակնհայտ է, որ դա ընդհանեն իշխանություն պայելու համար է արվում։ Դրա համար այդ խնդրի հետ կապված Արցախում է, եւ երբ առավոտ կանուխ զանգեցի եւ ասացի, որ այսպեսի բան կա, սկզբում ինձ թվաց, թե ինչ որ կատակ Facebook-յան գրառում է եղել, բայց մի փոքր անց, երբ հասկացա, որ չէ, կարծեք թե լուրջ է, միջապես փորձեցի կապվել Բարոժան Ավետիսյանի հետ, բայց հեռախոսը չպատասխանեց։ Հետո իմացա, որ այդ հեռախոսը այլևս իր մոտ չի եղել։ Իսկ Պարոն Մանուկյանի հետ նա կարծես թե պատասխանում է հեռախոսազանգին։ Ես իր հեռախոսը չունեմ։
Ոչինչ, Պարմանուկյանը ինչ հատ հարազատ անձնավորություն է։ Լեռնային Ղարաբաղում զրուցելեք մարդկանց հետ հարցերի հանդեպ։ Այո, ազնվորեն այո։ Ինչ տրամադրված։ Միջադեպի հետ կապված չեմ զրուցել, որտեվ առավոտ կանուք դուրս են եկել, բայց ազատագրված տարածքների հետ կապված զրուցել եմ եւ ակնհայտ է, որ դեմ են դրան։ Բայց ակնհայտ է նաեւ, որ ասված չարաստը, եթե մենք թույլ գտնենք եւ թույլ տանք այդ process-ը, Արցախում ուղարկի հայաթափություն։ Արցախում հայաթափություն է լինելու, դրան հաջորդող բնականաբար Արցախի հերթական ադրբեջանին տալով, դրան հետո անմիջապես կհաջորդի եւ ադրբեջանի եւ Նախիջևանի կողմից Սյունիքի կտրելու գործընթացը։ Սակայն այդ է եւ առաջին հանրապետությունն էլ այդպես եղել։ Ադրբեջանի մոտ դա պետական ազգային գաղափարախոսություն է։ Մեր իշխանությունները չգիտեմ ինչի չեն ուզում դա հասկանան, թե ռուս իրենց շատ մեծ եղբայրները թույլ չեն տալիս դա հասկանալ, բայց իրենց մոտ դա հետևողական գիծ է եղել։ Հետևողական եղել է, որի արդյունքում եւ Նախիջևանը միացվեց Թուրքիային։ Հետևողական Նախիջևանը հայաթափեց, հետևողական լղիմ շուրջ բոլոր բնակավայրերը, որոնք ըստ էության արցախապատկան են եղել, հայապատկան են եղել, հենց Ադրբեջան Հանրապետության ձևավորումից սկսած անընդհատ հայաթափվել են։ Դրա համար այդ ամենը ինձ համար գոնե հասկանալի է, որ սա հետևողական քաղաքականություն է հայ ժողովրդին իր բնորանից վերջնականապես զրկելու ուղղությամբ։ Իսկ դրա համար ակնհայտ է մեր համախմբվածությունն է պետք եւ արդյունավետ կառավարման համակարգ։ Այս տարբերակը, այսպիսի քայլերի դիմելը, պարոն Մարտիրոսյան, դուք արդարացված համարում եք ընդունելի տարբերակ։ Ինձ համար արդարացնելու կամ ոչ արդարացնելու խնդիր գոյություն չունի։ Ես հասկանում եմ, թե սա ինչու է։ Ինձ համար էականը պատճառը հետևանքային կապն է։ Եթե պատճառը մենք չենք վերացնում, հետևանքները միշտ ավելի խորանում են։ Բազմաթիվ անգամներ իշխանությանը, այսպես ասեմ, թակեցին իրենց դռները, մեր հայրենակիցները, որ այս իրավիճակը փոխեք։ Չլսեցին։ Քառորդյա սրացում եղավ, էլի չփոխեցին։ Ընդհակառակը բռնություններն ավելի խորացան։ Ակնհայտ էր, որ սա ընդամենը ծայրահեղ, ընդունելի է, ընդունելի չի, ամեն մեկի իր մոտեցումը կարող է ունենալ։ Ինձ համար դա լավագույն լուծումը չէ ակնհայտորեն, որովհետև որոշակի պատային իրավիճակ են առաջացել։